Ճիշտ ասած եկել եմ, որ հարսանիքի հետ կապված խոսենք, հասկանանք օրը։ Կխոսենք, Դավիթ ջան։ Ինչի՞ց ես ամաչում։ Մամդե հարսանիքից են խոսում։ Գնամ պապոն դեմքից նայի, ինչ եմ ասելու։ Հետ որ Դավիթի հետ ամենտեղ գնում ես, չես ամաչում, բայց որ հարսանիքից են խոսում, ամաչում ես, ես ինչ նոր ձևեր են։ Արիանա, հասկացա, վայ, կարողա թղթերը տանես, կոֆեն դատարկ լինի։